Մեկի մարդը գալիս է տուն մի օր, կնկան ասում է՝ «Կնիկ, նոր ձևեր եմ սովորել»։ Ասում է՝ «Ինչ ձևեր էլի, բանը»։ Ասում է՝ «Մրցումներ են լինելու, սեքսի մրցումներ էլի»։ Ասում է՝ «Պարապինք որ երթանք այդ մրցումներին մասնակցենք, ահագին փող են տալիս»։ Կնիկն ասում է՝ «Այ հողերս գլուխդ», ասում է, «դու քու обязательный-ն էրա, հետո նոր показательный-ու մասին կխոսանք էլի», հա։ Հիմա մոտավորապես նույն պատմությունն է, երբ ես տեսնում եմ, որ իշխանավորները, որոնք ահռելի անելիք ունեին եւ չեն արել, եւ չեն անում, եւ ասում են, որ չպետք է անենք, զբաղվում են ժամանցով, թո չգիտեմ, պարել, լավ են անում, ախպեր, բոլորն էլ պիտի պարեն, ուրախանան, էլի, հա։ Բայց իմ պատկերացումներով իշխող քաղաքական ուժի մարդիկ այսպիսի վիճակում գտնվող, վատ վիճակ, ծանր վիճակում այնուամենայնիվ, էլի, հա, հարաբերականորեն լավ է, ասենք, քան թե անցած տարի, իրենց գործերի մեջ պիտի խրված լինեին, էլի, տանջվեին պիտի, որպեսզի իրենց պարտավորությունները կատարեին, դրա փոխարեն թմբուկ նվագել, կուսակրոն է, կուսակրոն չէ եւ այլն եւ այլն, այդ բաների մեջ են, էլի։ Ճիշտ կլինի, որ обязательный-ն անեք, հարգելի ՔՊ-ականներ, հետո նոր показательный-ում կգաք, էլի։ Հələ նվաճումները արեք, տեսնենք, էլի, ձեզ թվում է, թե մեծ նվաճումներ ունեք, իրականում մեծ նվաճումներ չեն, էլի, ցավոք, հա։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։